Եվ այսպես ինչպես գրում են մամուլում, ադրբեջանական դիվերսիոն, խմբերը փորձել են հայկական դիրք գրավել, բայց հայկական զինված ուժերը նրանց գցել են ծուղակի մեջ եւ այդ դիվերսիոն խումբը ետ է շպրտվել թողնելով մեծ վնասներ։ Եվ այս ամենից հետո Իլհամ Ալիևը գժված ելույթ է ունեցել այն ժամանակ, երբ արգևատրում էր ադրբեջանցի զոհվածների հարազատներին տներով եւ մեքենաներով, խոսել է Հայաստանի իշխանություններին դիմելով, հետեւյալ ձևակերպումներով. «Ես կցանկանայի ձեր ուշադրությունն ու ադրբեջանական ժողովրդի ուշադրությունը հրավիրել եւս մեկ խնդրի վրա. Դուք հավանաբար լսել եք, որ մենք ջախջախիչ հարված հասցրեցինք Հայաստանին. Նրանք անմիջապես վազեցին պաշտպանություն խնդրելու հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպիչներից. Նրանք պահանջում էին, որ ՀԱԿ-ը հանդես գա հայտարարությամբ, որը կդատապարտի Ադրբեջանին», ասել է Ալիևը Ադրբեջանի սպանված զինվորների ընտանիքներին մեքենաներ եւ բնակարաններ նվիրելու արարողության ժամանակ, գրում է minval.az։ Ալիևը նշել է նաև, թե ՀԱԿ անդամ երկրներից սահմանային վերջին իրադարձությունների կապակցությամբ Ադրբեջանին իրենց աջակցությունն են հայտնել Ղազախստանն ու Ղրղզստանը, թուրքալեզու պետությունների համագործակցության խորհրդի շրջանակներում, իսկ Բելարուսը չմիացած երկրների շարժման շրջանակներում։ Եզրափակելով իր ելույթը, Ալիևը դիմել է Հայաստանի իշխանություններին. «Կարվեք մեզ հետ դեմարդեմ և կտեսնենք, թե ով կհաղթի», ասել է Իլհամ Ալիևը վերջին իր ելույթում։ Կրկին սպառնալիքներ Հայաստանի Հանրապետության հասցեին, կրկին ոտնձգություններ մեր պետական սահմանների ուղղությամբ դիվերսիոն ներթափանցման փորձեր տեղի ունեցան Ալիևի ոգևորվածությունը այս փուլում սահմաններ չունի և Ալիևը ոգևորված է այն բանից, որ իրենք կրել են բազմաթիվ կորուստներ, իրենք ունեն այնպիսի վնասներ, ինչպիսին է օրինակ գեներալի կորուստը կամ իսրայելական արտադրության Hermes 900-ը, որը ըստ արտադրողի երբևէ խոցելի չէր կարող լինել և դրա խոցելիության տոկոսները բավականին ցածրեն, գրեթե հասնում են 0-ի, իսկ հայերը խփեցին Իլհամ Ալիևը դեռ շոկի մեջ է, և այս հոգեկան անհավասարակշիռ վիճակը Իլհամ Ալիևի մոտ փաստում է հայկական բանակի ուժեղ լինելու մասին, փաստում է, թե ինչպիսի հզոր հարված է հասցրել հայկական բանակը Իլհամ Ալիևին, և ջախջախվել է Իլհամ Ալիևի երազանքները այն մասին, թե կկարողանան ռազմական գործողություններով որևէ հաջողության հասնել, և աշխարհը պետք է ուշադրություն դարձնի նաև Ալիևի վերջին այս հայտարարությանը, որ «Կռվեք մեզ հետ և կտեսնենք, թե ով է ուժեղը. Մենք կռվել ենք ձեզ հետ և տեսել ենք, թե ով է ուժեղը. Այժմ Արցախը ում ձեռքին է. Իրական տերերի, հայերի. Կռվեցինք ձեզ հետ ու տեսակ ով է ուժեղը, և հիմա էլ ենք կռվում ձեզ հետ և տեսնում ենք ով է ուժեղը», այնպես որ Իլհամ Ալիևը, չգիտենք մարմնի որ հավածով է մտածում նման հայտարարություններ անելով, երևի վտանգի տակ դնելով կոնկրետ Բաքուն և Ադրբեջանի ողջ տարածքը, ուզում է զարգացնել իր ռետորաբանությունը և անցնել չափ ու սահմանը հայտարարությունների մեջ, մտածելով հետևանքների մասին։ Դավիթ Օնոյանը ինչ էր ասում։ Դավիթ Օնոյանը ասում էր, որ Հայաստանի բանակին տրված է հրաման, որպեսզի կրակոցներին պատասխանեն անհրաժեշտության դեպքում միայն, և անհրաժեշտության դեպքում, երբ բանը հասնի դրան, հանգիստ գնալ առաջ ու վերցնել նոր բարձրունքներ, վերցնել նոր բարենպաստ դիրքեր։ Եվ սարսափելի նաև, որ Իլհամ Ալիևը մինչև հիմա չի կարողանում հասկանալ, որ Հայաստանի իշխանությունները, երբ դիմում են միջազգային կառույցներին, դա միայն Ադրբեջանի ժողովրդի համար է լավ, որովհետև Հայաստանի իշխանությունները կարող են տրվել սադրանքներին, ադրբեջանցիների կրակոցներին պատասխանել 10 անգամ ավելի շատ, և դրա հետևանքները կրելու է ադրբեջանցի ժողովուրդը Իլհամ Ալիևի գլխավորությամբ, և այդ հետևանքները լինելու են ծանր։ Իսկ երբ Հայաստանը դիմում է միջազգային կառույցներին Ադրբեջանին սաստելու համար, դրա հետևանքով մի քանի 100 ադրբեջանցիներ վերջին օրերին չզոհվեցին, որովհետև պահպանվեց հանգստություն և Իլհամ Ալիևը կարծես հանդարտվել էր։ Հիմա այս հայտարարակ սպառնալիքները, որ «մեր դեմ դուրս եկեք, կռվենք, տեսնենք ով է ուժեղը», ծիծաղելի է այն բանից հետո, երբ Արցախյան պատերազմի ժամանակ հայերը հաղթել են, վերջին մի քանի օրվա ընթացքում հայերը տվեցին ձեզ արժանի պատասխան և դուք մեծ կորուստներ ունեցաք, և դեռ մի բան էլ դուք խոսում եք ուժեղի մասին։ Եթե Իլհամ Ալիևի համար դեռ պարզ չէ, թե ով է ուժեղը, և փորձելու է անընդհատ ոտնձգություններ իրականացնել սահմանի ողջ երկայնքով, թավոք սրտի այլևս Հայաստանը էլ չի կարողանալու դիմել որևէ միջազգային կառույցի Ադրբեջանին հանգստացնելու համար, Հայաստանը կդիմի զենքի ուժին Ադրբեջանին հանգստացնելու համար, և այդ ուժի գործադրման շնորհիվ Ադրբեջանը տարիներով կհանգստանա և
եւ տեղից վեր չի գնա։ Եթե պատերազմ ուրեմն միայն նոր տարածքների դիմաց, իսկ այդ նոր տարածքները միայն ավելանալու են Հայաստանի պետական սահմանները մեծանալով։ Եվ Իլհամ Ալիևը նաեւ ծիծաղել է տալիս իր հայտարարության վրա, նախքին հայտարարությունը չհիշելով։ 5 օր առաջ Ալիևը ասում էր, որ Ադրբեջանում մարդ չկա, որ գնա գրանցվի, կամավորական ու գնա բանակ սահման կռվի հայերի դեմ, ցույց են անում 60,000-ներով, 100,000-ներով ողջ երկիրը կանգնում, ասում է, գնանք Արցախը վերցնենք, Երևանը վերցնենք, գրանցվում ընդամենը 150 հոգի այդ ռազմաճակատ մեկնելու համար։ Այսօր էլ Ալիևը խոսում է ուժերի մասին։ Իլհամ Ալիևը ծաղրածուի տպավորություն է թողել ընդհանրապես ողջ աշխարհի վրա, եւ նրա վրա ծիծաղում են։ Իսկ վերջին իրադարձություններին, երբ անդրադարձավ կոնկրետ աշխարհահռչակ հայը, ջախջախելով Ադրբեջանին, մեծ վնասներ կրեց Ադրբեջանը դրանից, իսկ Իլհամ Ալիևի վարկանիշը զրոյից ավելի ցածրացավ։ Եվ այսպես վերջին ռազմական իրադարձությունների հետ կապված, ինչպես տեղեկացնում էր ադրբեջանական լրահոսը, մոտ 60,000-ից ավել ադրբեջանցիներ դուրս են եկել փողոց բողոքի ակցիա իրականացնելու, չնայած դա դարձավ վերջում ծեծ ու ջարդ, ջրցան մեքենաներով վերջացրեցին այդ ցույցերը, ձերբակալություններ տեղի ունեցան, ցուցարարները մտել էին ադրբեջանի ազգային ժողովի շենք, պահանջը հետևյալն էր, որ իրենք ուզում էին Արցախ, իրենք ուզում էին Երևան, իրենք ուզում էին կառավարության անդամներից մի քանիսի հրաժարականը, մի խոսքով պահանջներ էր դրվում Իլհամ Ալիևի առաջ, որը Իլհամ Ալիևը չէր սպասում, եւ այդ պահանջները էլ ավելի բարթանալուն պես Ալիևը տվեց համապատասխան հրաման, որպիսի ցույցերը մաքրվեն փողոցներից, եւ դա այդպես էլ եղավ։ Իլհամ Ալիևը հետո տարածեց հայտարարություն, խայտարակելով սեփական ժողովրդին եւ ստորացնելով սեփական ժողովրդին, աշխարհին ցույց տալով, որ իր ժողովուրդը իրենք ադրբեջանցիք վախկոտ ոչնչություններ են։ Ալիևը խոսել է հետևյալը. Փողոցում հազարավոր մարդիկ պատերազմ էին ուզում հայերի դեմ, բայց կամավորագրվել են 150 հոգի։ Էս չեք դուք։ Ալիևը նաև բարկացել է Ադրբեջանի արտգործ նախարարի վրա, եւ այժմ տեղի ունեցավ նրա հրաժարականը։ Եւ նրա հրաժարականով ապացուցվում է հետեւյալը, որ Հայաստանի Հանրապետությունը բանակցային փուլում այնքան առաջ է, որ դա բարկացրել էր Ադրբեջանի նախագահին։ Եվ հիմա դուրս է գալիս հետեւյալ իրավիճակը, որ ուղակի սա բախտները փորձեցին, ստացան իրենց պատասխանը եւ հետ քաշվեցին իրենց տեղերը։ Հասկացան, որ պետք չէ հայերի դեմ խաղեր խաղալ։ Հասկացան, որ այլևս 2 տարի առաջվանը չէ, որ հույս ունենան գոնե որևէ բանի հասնել։ Կարողացել եք 800 հեկտար հող տանեք, տարել եք, բայց հիմա այլևս նման հնարավորություններ երբեք չեն տրվելու թուրքերին։ Հայկական արտադրության զենքերով խոցվում են իսրայելական արտադրության այնպիսի թռչող սարքեր, որոնց ամեն մեկի գինը արժե $30 միլիոն, որով գլուխ էր գովում Ադրբեջանը, որով գլուխ էր գովում Իսրայելը, որ այդ թռչող սարքերը անխոցելի են, անհնար է դրանց խոցելը։ Բայց հայկական արտադրության զենքերը եւ ընդհանրապես հայ զինվորականները ապացուցում են, որ կարևորը մարդկային խելքի գործադրումն է տվյալ զենքերը օգտագործելիս։ Դուք չեք կարողանում ձեր միլիոնավոր դոլարներ արժողությամբ այդ զենքերը օգտագործեք, բայց հայերը կարողանում են օգտագործել։ Դա արդեն աստծուց տրված շնոր է հայերին, որ մենք խելացի ենք, իսկ դուք չունեք նման հնարավորություն։ Ալիևը նաև հայտարարել է, որ Ադրբեջանի ժողովուրդը արդեն զզվել է բանակցային այս փուլային պրոցեսից, արդեն հերիք եղավ, բոլ եղավ, թող սա լինի ազդակ միջազգային ատյաններին, որ մենք այլևս համբերել չենք կարող։ Եվ այսպես Ալիևը ուզում է ասել, որ մենք ուզում ենք մեր ձևով վերցնենք, եթե չի լինում բանակցային ձևով, մենք մեր ձևով կվերցնենք այդ հողերը։ Կրկին մոռանալով, թե ինչ դասք էրան հենց նոր։ Իհարկե ռազմական գործողությունները շարունակվում են, Ադրբեջանը անընդհատ տալիս է կորուստներ եւ կորուստներ, թե տեխնիկապես, թե մարդկային զոհերով, բայց դա դաշ չի լինում, որովհետեւ իրենք դեռ տակացած են, դեռ շոկի մեջ են, դեռ չեն հասկանում, թե ինչպես եղավ, որ կորցրեցին տվյալ դիրքը, որը իրենց շատ մեծ հնարավորություններ է տալիս, հիմա այդ հնարավորությունները կրկնակի մեր ձեռքում են իրենց դեմ, եւ ես պարտությունը տեսնելով իրենք ավելի են կորցնում իրենց ու անընդհատ ուզում են լինել կռվի մեջ, մինչև որ հասնեն որևէ հաջողության ու դա ցույց տալ իրենց ժողովրդին, որ մենք այո հասանք սրան։